Practicական ցուրտօդային հոսանքների ներխուժմամբ պայմանավորված առաջիկա օրերին հանրապետության տարածքում ձյան տեսքով տեղումները կշարունակվեն։ Այս գիշեր եւ առավոտյան ժամերին ավտոճանապարհներին սպասվում է մերկասառույց։ Օդի ջերմաստիճանը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Անվտանգության նկատառումներից ելնելով փրկարար ծառայությունը կոչ է արել ավտոմեքենաները վարել բացառապես ձմեռային անվադողերով լինել առավել զգոն, խստագույնս պահպանելով ճանապարհային երթևեկության կանոնները։ Այսօր Լոռու մարզում Հայաստանի զինված ուժերի ինքնաթիռներն իրականացրել են ուսումնամարզական թռիչքներ, որի ժամանակ լսվել են պայթյունի նման ողջ ձայներ։ Սա անհանգստություն է առաջացրել տեղի բնակչության շրջանում։ Քաղաքացիները կարծել են, որ պայթյուն է կամ ինքնաթիռ է ընկել։ Վանաձոր համայնքի ղեկավար Արկադի Փելեշյանը հայկական ժամանակի հետ զրույցում վստահեցրել է, որ իսկապես պայթյունի նման ողջ ձայներ են լսվել, բայց ամեն բան կարգին է, անհանգստանալու կարիք չկա։ Ինքնաթիռի ձայն էլ լսվեց, մեկ էլ ձայն լսվեց, ուժեղ տրակուցի ձայն լսվեց։ Բայց ոչ մի արտարոս բան չկա, ամեն տեղ զանգել եք, ճշտել եք, ոչ մի բան չկա, ֆռում են քեզ բայ քաղաքում, ոչ մի բան չկա։ Այսինքն խոճապել չկա, որ գրում են։ Չէ, չէ խոճապել։ Քաղաքի բոլորը հարցնում են, ես ինձ ձայներ, ես ինձ ձայներ, ձայնը շատ բարձր է։ Մենք ինքնաթիռ վաբշե չենք տեսել այստեղ։ Ինքնաթիռ չենք տեսել, ցավոքանեմ, ուղղակի ձայն լսվելա։ Լոռու մարզպետի աշխատակազմից եւ Հայաստանի պաշտպանական գերատեսչությունից եւս հաստատել են, որ տեղի է ունեցել ավիացիոն ուսումնավարժանք, հորդորելով խուճապի չմատնվել։ Բելգորոդում ռուսական ռազմական ինքնաթիռ է կործանվել, որի հետևանքով 63 մարդ է զոհվել։ Ռուսաստանի պաշտպանական գերատեսչությունից սա որակել են Ուկրաինայի կողմից ահաբեկչություն։ Նշվում է, որ ինքնաթիռում եղել է ուկրաինական զինված ուժերի 65 գերեվարված զինվորական, որոնք փոխադրվել են Բելգորոդի շրջան փոխանակման նպատակով անձնակազմի 6 անդամ և 3 ուղեկցողանց։ Ուկրաինայի զինված ուժերից էլ BBC-ի ուկրաինական ծառայությանը հայտնել են, որ իրենք նման տեղեկություն չունեն։ Գյումրու ավականին արտահերթ նիստում միաձայն հաստատել է համայնքի 2024 թվականի բյուջեն և տարեկան աշխատանքային պլանը, որոնք 2023 թվականի տարեվերջյան նիստում չէին ընդունվել, քանի որ ավականու խմբակցությունները որոշակի խնդիրներ ու բաց թողումներ էին նկատել։ Տարեկան աշխատանքային պլանը ներկայացնելիս քաղաքապետի գլխավոր խորհրդական Հայկ Սուլթանյանն ասել է առաջարկները, որոնք ներկայացրել էին խմբակցությունները, բոլորն առանց բացառության ընդունվել են։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության ղեկավար Քնարիկ Հարությունյանն էլ ասել է, սա անում են հաշվի առնելով, որ կառավարությունը և սուբվենցիոն ծրագիր է իրականացնում և դոտացիայի այս տարվա չափն է ավելացրել և ամենկերպ նպաստում է Գյումրու զարգացմանը։ Նախորդ տարվա դեկտեմբերին քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միակողմանի խզեց Բալասանյան Դաշինք սոցիալական կուսակցության հետ 2021 թվականին ստորագրած համագործակցության մասին հուշագիրը, այս կերպ թողնելով նաև քաղաքապետարանում զբաղեցրած պաշտոնները, որոնց թվում էին երկու փոխքաղաքապետերի հաստիքները։ Կուսակցությունում կարծում են, որ Բալասանյան Դաշինքը արդյունավետ չի կառավարում քաղաքը։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանի համոզմամբ վախենալու չէ նոր սահմանադրություն ընդունելու որևէ ծրագիր, որովհետև եթե նույնիսկ այն իրականացվի, ապա չի լինի ընտրակերտիկներով։ Facebook-ում արված գրառման մեջ Անդրեասյանն ընդգծել է, որ մարդիկ կարող են դրանում համոզվել մի շարք ընտրություններից հետո, քանի որ մեր երկրում չեն լինում լցոնումներ, ընտրակաշարքներ ու կարուսելներ, իսկ ձայների հաշվարկի ժամանակ հոսանքազրկումներ, բռնություններ ու թվանկարչություն։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ համոզմունք է հայտնել, որ ընտրություններով ու հանրակրվեներով ժողովրդի մեծամասնությունն է որոշում այդ թվում սահմանադրության ամեն մի նոր բառ։ Իրազեկ քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության ղեկավար Դանիել Իոնիսյանն էլ հայկական ժամանակի հետ զրույցում նկատել է, որ այժմյան սահմանադրությունը կեղծված հանրակրվեով է ընդունված, ոչ թե Թուրքիան և Ադրբեջանն են պահանջում փոխել այն, ինչպես պնդում են ընդդիմադիր շրջանակներից։ Շատ ավելի կարևոր է ոչ թե սահմանադրության նախաբանը և այդ նախաբանում ինչի վրա է հղում կատարվում, այլ շատ ավելի կարևոր է, որ մեր սահմանադրությունը երաշխավորի, որ մենք այլևս միշտ լինենք էֆեկտիվ պետություն, որտեղ այլևս երբեք կոռուպցիան չի զավթի իշխանությունը, որ և սրանք շատ ավելի կարևոր բաներ են, քան նախաբանում գրված կենացները։ MTS ընկերությունը հայտարարել է իր դուստր ընկերության MTS Հայաստանի բաժնետոմսերի 100%-ը վաճառելու գործարքի ավարտի մասին։ Նոր սեփականատերը կիպրական Fedilco Group Limited ընկերությունն է։ MTS-ի մամուլի ծառայությունից պարզաբանել են, որ ընկերությունը Հայաստանի կարգավորող մարմիններից ստացել է բոլոր անհրաժեշտ կորպորատիվ հաստատումները և թույլտվությունները։ Ղազախստանում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը և Ղազախստանի Պաշտպանության նախարար Ռուսլան Ժաքսիլիկովին քննարկել են հայ-ղազախական պաշտպանության համագործակցության առնչվող անվտանգային հարցեր, ստորագրել Հայաստանի Հանրապետության և Ղազախստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունների միջև պաշտպանական ոլորտում 2024 թվականի համագործակցության պլանը, որը ներառում է մի շարք միջոցառումներ Հայաստանում և Ղազախստանում։ Ավելի վաղ հայտնել էինք, որ պաշտպանական գերատեսչության ղեկավար Սուրեն Պապիկյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով մեկնել է Ղազախստան։
Հայաստանի առողջապահական գերատեսչությունից հայտնել են, որ սուր շնչառական հիվանդությունների պատճառը վիրուսներն են, որոնց վրա հակաբակտերային դեղերը չեն ազդում։ Նշվում է, որ հակաբակտերային դեղերի չհիմնավորված ոչ ռացիոնալ և ոչ նպատակային սխալ դեղաչափերով կիրառումը ինքնաբուժումը, բուժման ռեժիմի խախտումը կամ ընդհատումը նպաստում են դրանց նկատմամբ կայուն մանրէների առաջացմանը։ Արդյունքում մանրէները այնքան են փոխվում, որ հակաբակտերային դեղերն այլևս որևէ ազդեցություն չեն ունենում։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է շուրջ 17 տոննա սուրճի ստվերային շրջանառության ապօրինի սխեմա։ Կառույցի հաղորդմամբ ապօրինի սխեմայի նպատակն է եղել ապրանքը ստվերային եղանակով Հայաստանի տարածքում իրացնելը, քողարկելով դրանք Եվրասիական տնտեսական միության երկրներ արտահանման փաստաթղթավորմամբ։ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիթորինգային հանձնաժողովը լիագումար նիստում խորհուրդ է տվել 1 տարով չհաստատել ադրբեջանական պատվիրակության լիազորությունները։ Բուռն քննարկումներից հետո որոշումն ընդունվել է ձայների մեծամասնությամբ։ Լիագումար նիստը կարող է ամբողջությամբ կամ մասնակիորեն սահմանափակել ադրբեջանական պատվիրակության լիազորությունները։ Սահմանափակումը սակայն չի նշանակի ադրբեջանի մասնակցության դադարեցում Եվրոպայի խորհրդի այլ կառույցներում։ Այս որոշման համար որպես պատճառ նշվում է ադրբեջանում մարդու իրավունքների շարունակվող խախտումները եւ քաղբանտարկյալ ների թվի աճը, ինչպես նաև պաշտոնական Բաքվի մերժումը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի պատվիրակությանը փետրվարի 7-ին կայանալիք նախագահական ընտրությունները գնահատելու համար հրավեր ուղարկելուց։ Նշվում է նաև, որ Ադրբեջանը հրաժարվել է Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի զեկուցողներին 2023 թվականին Լաչինի միջանցք մուտքի իրավունք տալ։ Նկատենք սակայն, որ այս ամենը չի խանգարել, որ կազմակերպությունում ադրբեջանական պատվիրակության ղեկավար Սամադ Սեյդովն ընտրվի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի փոխնախագահի պաշտոնում։ Թուրքիայի խորհրդարանը երկար ձգձգումներից հետո ճնշող մեծամասնությամբ հավանությունը տվել Շվեդիայի անդամակցությանը ՆԱՏՕ-ին։ Շվեդիան, որը տասնամյակներ շարունակ չի միացել ռազմական դաշինքներին, Ուկրաինայում պատերազմի սկսվելուց հետո Ֆինլանդիայի հետ միասին որոշել է ՆԱՏՕ-ին անդամակցելու հայտ ներկայացնել։ ՆԱՏՕ-ի անդամներից շատերը արագ վավերացրել են երկու երկրների անդամակցությունը դաշինքին, սակայն Թուրքիան, որը Շվեդիային մեղադրում էր Քրդստանի աշխատավորական կուսակցության անդամներին ապաստան տալու համար, հետաձգել էր գործընթացը։